Գազալցակայաններում ողբերգական ելքով վերջին օրերին տեղի ունեցած պայթյունների պատճառները առայժմ չեն հրապարակվում։ Շատերը մեղադրում են վարորդներին, թե գազի բալոնները սխալ են շահագործում։ Վարորդները այլ կարծիք ունեն։ Գազի որակից է։ Վարորդները մեղչում են, վարորդները սաղը ստուգել են տալի դոկումենտը օրինական։ Թողեցան գազալցակայանները ստուգել։ Բայց գազալցակայանը այդքան դուխ չունեն ստուգել։ Ասենք փոխում ենք, չենք ստուգում 5 տարի, 6 տարի մեկ, ասենք փոխում ենք բալոնը։ Այդ պայթյունները երևի հին բալոններ են, էլի։ Ամյակի բալոններ են։ Ես չեմ տեսել, որ ինչ որ ասեն, հլա արի մի հատ ստուգենք, նոր լցրու։ Անպայման գոնե տարին մեկ պետք է ստուգեմ, էլի, եթե ես, բայց չգիտեմ մնացածը ոնց։ Աքիլես ընկերության նախագահ Էդուարդ Հովանիսյանը մասամբ կիսում է վարորդների կարծիքը։ Մեզ մոտ կա այդպիսի մի հատ վիճակագրություն, որ քանի բալոն են այդ բալոն ստուգողները խոտանել։ Գոյություն չունի։ Տեղ զնման կետի ստուգումները ըստ Էդուարդ Հովանիսյանի ձևական բնույթ են կրում։ Վարորդները չունեն երաշխիք, որ վճարած գումարների դիմաց տեղադրվում են նոր գազաբալոն։ Ըստ այդմ պետք է վերահսկողություն սահմանել տեղադրող կազմակերպությունների վրա, ինչն այսօր ակնառու չէ։ Տնելու ժամանակ իրան ընդհանեն այդ փաստաթղթերը տալով, ասում են, «Ես քեզ բալոնի այդ ոնց որ տեղ պասպորտը» տեղ տեխնիկական վկայագիրը եւ իմացեք որ 2 տարին մեկ պետք է ստուգվի վերջ ուրիշ ոչ մի բան Գազալցակայանների աշխատակիցները եւս ունեն իրենց մեղավորության բաժինը համաձայն կառավարության որոշման նրանք պարտավոր են վարորդից պահանջել գազաբալոնի համապատասխան փաստաթղթերը ապա նոր կատարել լցավորում այդ պարտականությունը դրվում է փաստորեն այսօրվա օրով տրանսպորտի նախարարության վրա, որովհետև ոչ թե գազալցակայանը պետք է ստուգի, այլ պետք է ստուգի տեղ զնման կետերը պետք է ստուգեն։ Գործարանային արտադրության գազաբալոնները ունեն 15 տարվա երաշխիք, սակայն գաղտնիք չէ, որ դրանք շահագործվում են նախատեսվածից ավելին։ Աքիլես հասարակական կազմակերպությունը սակայն ստացել է ահազանգեր, որ մեքենաները պայթել են գազաբալոնը տեղադրելուց ընդամենը մի քանի օր անց։ Գնում է վարորդը, ասում է 650 դոլարանոց բալոն տեղադրեք, ու տեղադրում են ինչ-որ հին օգտագործված բալոն։ Վարորդը որտեղից գիտի, դա արդյոք նոր է թե ոչ։ Պայթյունների հետևանքով վնասված մեքենայի կամ գույքի համար փոխհատուցում չի տրվում ոչ մի կողմին։ Էդուարդ Հովանիսյանը առաջարկում է վարորդներին նման դեպքերում դիմել դատարան։ Նրա համոզմամբ պատասխանատվություն պետք է կրի ոչ միայն տրանսպորտի և կապի նախարարությունը, այլև կառավարությունն ու չափագրության ազգային ինստիտուտը։